Կգային ժամանակը, որ մեր նախագահնի ձեռը կխփի Սեղանի ընկածի հերիք եղավ թուրքներ։ Այս բան մենք չենք հասնում։ Մենք սենց դիտեսակ, անց երևույթը զգում ենք ու սկսում ենք ձեն բարձրացնել։ Երևույթը տեսնում ենք, մենք միշտ զոհի դերում ենք։ Ինչի պետք է ադրբեջանցին թուրքերին գնա եւ Խոջալայի դեպքը որպես ցեղասպանություն եւ հայտարարել է քաղաքապետը։ Ինձ երեք զանգեցին, ասեցին։ Եվ հիմա ամբերի փոքրատիվ հայերը պետք է գնան եւ ապացուցեն, եթե դու Խոջալու ես ընդունում, ապա ինչի սումգա եթե չես ընդունում, որ ավելի հայտարարակ է եղել։ Բոլորը գիտեն, չէ՞, Խոջալուն ինչ է։ Ես Քրիստափոր Իվանյանի արձան ընտրեցի Ստեփանակերտում եւ նրա խոսքերը ես գիտեմ, չէ՞, Քրիստափոր Իվանյանը եղել է հենց Խոջալուի գեներալ մարտ է եղել։ Պարոն, իրանք իրանք թուրքերն էին, ոչ մեկը պետք է հետ դարձի ճանապարհ չեն, ով որ շուրը գալի խփում էին, շուրը գալի խփում էին, բայց տեսեք դեպքերը ոնց են շուրթ տալի։ Մենք ճիշտը չեն կարողանում ասել, այ մեր թույլությունը դրանում չէ։ Մեր արտաքին քաղաքականությունը թույլ է, ասենք եթե վերցնեն կառավարական մասշտաբով։ Ոչ մեր քաղաքականությունն է թույլ, այլ նաև դիպլոմատիա ասած։ Մենք չեն կարողանում էլ այդքան ճկում լինել։ Մի օրվա ընթացքում այդ Դավիթ Օգլյանը ինչա Փնովես Ֆրանսիային հենց համանրական դատարան բանած, այնուհետև Միսուն ասեց՝ «Բրավո, մեր ֆրանսացի ինժեները, այ մենք այս ճկունությունը չունենք, էլի»։ Մի օրվա մեջ նա արդեն անմիջապես փոխվեց։ Բայց միջև երբ պետք է մենք զոհ դառնանք այս այլանդակ դիվանագիտությանը թուրքական, իմ ցանկությունը սա որ վերջի վերջո մենք շտկվենք, ոչ թե իրար դեմ թուրքական պահին։ Այսօր մեր խնդիրներն ու անհաջողությունները կարելի է կապել նաև արտաքին քաղաքականությամբ, որը վարում է մեր նախարարը։ Դե արտաքին քաղաքականությունը դա մի ճյուղերից մեկն է, որ մեր վզին փաթաթված է, ինչ ասեմ։ Բայց կարող ենք նաև այդպես ասել, որ մեր անհաջողությունները մեր նախարարի վարած արտաքին քաղաքականության հետ։ Դե դեք իհարկե ամեն ինչից գալիս է, տեսնում եք, թե նրանք ինչ կտրուկ հայտարարություններ են անում, իսկ մերոնք ինձ սենց լղոզիկ, ինչ որ սենց փափուկ, ինչ որ դիմացին չնեղացնելու, այդ ինչի՞ թուրքը ուզա ժամանակ ինչ ուզում ասում է, իսկ մենք անընդհատ բախվորած ենք։ Այո, դա նաև քաղաքականության թուլությունն է, ինչի՞ չէ։ Ես կուզենայի մի քիչ ավելի ուժեղ լինեի։